Aleluia. Սկսենք այսօրվա բաշխամունքը գարտալով 150-րդ ծամոսը, որ գսե, Ալելույա, օրհնեցեք Աստված իր սրբարանին մեջ, օրհնեցեք զանիգա իր զորության հաստատության մեջ, օրհնեցեք զանիգա իր զրավոր գործերուն համար, օրհնեցեք զանիգա իր մեծապարության համեմատ, օրհնեցեք զանիգա փողի ցայնով, օրհնեցեք զանիգա դավիղով ու քնարով, օրհնեցեք զանիգա թմբուկով ու բարով, օրհնեցեք զանիգա լար ունեցող նվագարաններով ու սրինքով, օրհնեցեք զանիգա մեծացային ծնձղաներով, օրհնեցեք զանիգա ծնձության ծնձղաներով, ամեն շունչ ունեցող թող Տերը օրհնե, Հալելույա։ Նվակելու այսօր նվակարանները չունենք, բայց թմբուկ ունենք, պիանո ունենք, թմբուկին վրա ծնձղակա, ուրեմն ասպաներով գրնանք այսօր Տերը օրհնել, քանք Տերոջը առջև։ Այո, ովդեր, հիմա պատրաստեմ մեր սրտերը, ովդեր, որ քեզի օրհնենք, քո անունդ բարձրացնենք, քեզի փառավորենք, ովդեր, գաղթեմ, որ ինչ որ գա հիմա, որ մեր սիրտը և մեր միտքը գխանքարե, ովդեր, այդ ցայները ծածուր, այդ ցայները հանդարտեցուր, ովդեր, որ միայն գրանք քո ցայնը լսել, ովդեր, մեզի այսօր քաջալերե, մեզի այսօր զորացուր, այս բաները խնդրենք, ովդեր, քո անունով, ամեն։ Բարելույս բոլորին, գիտեք, մենք երկերս առաջնող թողներուն առավելությունը ինչ է, քանի որ պատկամին համեմատ պիտի ընտրենք երկերը, ասես Մադո Թունագարձեն նույնը գնես, երկերը պետք է գարտանք, նայենք բարերը ինչ կսեն համարներուն, և հոն արդեն մենք գործնվինք։ Սո, գիտեք, ընդհանրապես գսվի, որ պատկամ մտի գնողներ չլանք, միայն հավակադարողներ, ես ասեմ, միայն երկողներ չլանք, հավակադարողները լանք։ Սո, երկենք շնորհակալության երգը, քանի որ Աստված մեզի բահեց աշշապատը երևելի և աներևույթ փորձանքները, նեղությունները և այլն։ Սո, Աստված իմ երկրիս նայի, ամեն ողոր մության, ուրախության մեջ գանգմի, սիրո և ծնձության շնորհքներ քեզ մեր ամեն օր գտնունիմ, բայց գումարքև ներուն մեծնե, այս շնորհակալ սիրնիմ, բոլոր գնաց օրեր երկնից մեծ ձայն պիտի գրկնեմ, իմեջ հրեշ դագաց, ես հավիդյան ուրախ երկեր, գուզեմ քեզի երկել, չեն Yeah, got him again.
Եկեք ոտքի վրա փոխած ընթերցանություն ունենք, եթե չեմ սխալի, թիվ 19 էր։ Ուրեմն թիվ 19-ը չէ։ Անձնանվիրում, շատ լավ։ 13. Ուստի Քրիստոսի վրայով առաջին սորվելիքները ցկելով գադարյալին քանք։ Ձեր անձին դերը չէ, քանզի քնով ձախու արտվեցավ։ Ուստի փառավորեցեք զաստված ձեր մարմիններուն հոգիներու մեջ, որոնք Աստուծո են։ Արդգաղացեմ ձեզի եղբայրներ, ես ավելցնեմ քույրեր, Աստուծո ողորմությունովը, որ ձեր մարմինները ընձայեք գենթանի զոհմը, Սուրբ Աստուծո հաջելի, որ է ձեր փառավոր պաշտոնը։ Եվ մի կերպարանիտ այս աշխարհի կերպարանքովը, համար ձեր մտքի նորոգությունովը նորոգվեցեք, որպեսզի քննեք, թե ինչ է Աստուծո կամքը, որ բարի ու հաջելի և կատարյալ է։ Ձեր անձերը Աստծո ընձայեցեք, որպես թե մերելները ողջունցած և ձեր անդամները արդարության գործիքներ Աստծո։ Քանզի մեր ձեր վրա բերի չիշտ է, վասնզի օրենքի դար չէ, հապա շնորհքի դար։ Ինչպես ձեր անդամները աներոնության համար ընձայեցիք բղձության և աներոնության ձարանը լալու, այնպես հիմա ձեր անդամները սրբության համար ընձայեք արդարության ձարաներ լալու։ Այսօր ձեզնե իր կամքովը դերոջը ընձատվով ոգա։ Եվ ոչ թե որչապ մենք կհուսայինք, հաբա փոլորս, հաբա անձերնին ալ դվին առաջ դերոջը ու ետքը մեզի Աստծո կամքով գրնակ նստիլ։ Ganz gamma veli perchis de mani aveli khonar ruhes ketnavi aveli poito korzeliren amar aveli nervats gamkin antata ar derin sirts tokuk de lamian ar derin sirts Kez hamar bahezayn makrezister khntrem amen mekhke aviden aves serpeder u makre agotsen manel perchis aveli garen algerel khachers khachari aveli pan Relir takavorutyun sur pokontastner molorialner nindun ar derin sirts kes amalalan ar derin sirts kes hamar baezayn makrezister khntrem amen mekhke aviden abes der serpe Makre ganz gamaveli abril perchis bes martos mishait mel zirnir sirages uranalan sesrdov zhrgali ganz gamnaman il perchis mishtaveli arder in sirts tokuk telamian Arder im Schild, kez hamar bahezayn, makrezister, khntrem amen mekhke, avide nabes,
del sërpe u makre. Այս քորուսը մեր հովիվ մի դիգան չեմ, որ ինձ ետ երկե, կայն որ ինքը քորուսները շատ գսիր է, ծեզալ գսիր եմ։ Շատ լավ, միայն քեզի նայիմ, ով դեր։ Երբ Սուրբ Հոգին։ Ադիկ ուզես որ։ Քեզի նայիմ։ Երգու էչ իրար է տարձուցերը։ Շատ լավ։ Gavotem tan yedine man Yer sur pokini meç korzet Gavotem tan yedine man Gavotem, gavotem Gavotem tan yedine man Gavotem, gavotem Gavotem tan yedine man Sur pokini mes korze, gë korzem bogosina man. Gjer sur pokini mes korze, gë korzem bogosina man. Gë korzem, gë korzem bogosina man. Gë korzem, gë korzem. Yep sur hokini mech korze gesiren Isusina ma Yep sur hokini mech korze gesiren Isusina ma Gesiren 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 Isusina ma Thank you, Adzuker Kinamar. Անշուշ եւ Սուրբ Հոգին մեր մեծ կորձե գերքենք, գաղոթենք, կորձենք, կսիրենք, անգլերենով, when the Spirit of the Lord works inside me, չենսեր գերքենք, կսենք բարենք Թավիթի նման. I will dance like David danced. Մեծ ուրախության արդահայդությումը, եպ կսկաս Հոգին Սուրբը եւ որ մեջդ կորձե. Ողջունենք ձեզ Ձեր Հիսուս Քրիստոսի անունով, որ է ճամփան ճշմարտությունը եւ կյանքը, ուրախ ենք, որ Աստված մեզի հոս հավաքեց, դարձյալ ուրիշ կիրագիմը, որ գնանք դերունական օրով միասին քալ եւ դերը բաշտել։ Կուզեմ ձեր ուշադրության հանձնել մի քանի հայտարարություններ, որ ունենք, ան հայտարարությունները հետեւյալն են, հերոեն մոտ բիդնեմ, հերոենը սկսյալ, Կուզենք հիմա գնել հայտարարել, որ մեր եկեղեցի դարեգան ճաշկերույթը նոեմբեր 5-ին պիտի լա, ուրեմն անի գնանք նշել ձեր օրացույցներու մեջ, հիմա գնել պատրաստվի լանդրու համար, ասի մեր եկեղեցի 50 ամյակը պիտի լա, անցյալ դարի էր, բայց չի գրցանք դոնել միասին եկեղեցի մեկ մարմինով, կովիդի պատճառով, ուրեմն այս տարի պիտի տոնենք 50-րդ դարետարձը եկեղեցին նոեմբեր 5-ին։ Սեպտեմբեր 30 եւ հոկտեմբեր 1 մեր եկեղեցի դարեգան համակումարը պիտի ունենա։ Հոս եկեղեցի մեջ դեոն պիտի չերթանք երու դեոմը,
Ուրբաթ գիշեր պիտի սկսի և շաբաթ օրը բոլոր օրը պիտի լինի, ոս միասին ժամանակ միացանք հաղորդակցություն, բաշտամունք, խաղեր և այլն, անյա հիմագվնե պատրաստվեց է կանոր, անի պիտի լինի սեպտեմբեր 30 և հոկտեմբեր 1, Ուրբաթ և շաբաթ օրը, և գուզենք հիշեցնել, որ քալ գիրագվի օրը մեր հաղորդության բաշտամունքը դեպի պիտի ունենա, ժամը 11-ի բաշտամունք են եցկը, անի հիմագվնե պատրաստվինք, հաղորդության սեանի մոդենալով, հոգևորապես պատրաստվինք, աղոտկով մոդենանք սեղանին։ Եվ գուզեմ հրավիրել սարգավակ եղբայրները հավաքի համար և պատվելի հրամմե աղոտկի համար։ Աղոտ ենք սրելներ, ով դեր մեր դեր ինչքան պարավորեք ու անունըդ, մեր վրա, բոլոր աշխարի վրա, մեր մեջ, մեր աբրած յուրականչուր, հրաշքի է փորձառության մեջ, մեզի հետ եղար շապատ միևս, կալեցիր մեր արջևեն, թուն ճանաբարներ պացիր, դժվար, դժվար, դեղերը մեզ անցուցիր, աբահով և այժմ հոսենք, ով դեր գնայինք մեր հետին և գտեսնենք, որ ինչպես այդ բոլոր արահետներու մեջ դու մեզ առաջնորդեցիր։ Եղար, ով դեր բոլոր մեր հիվանդություններու մեջ մեզի զորագից, մեզի ոտքի կանգնեցուցիր, մեր բոլոր մտքի և հոգի մտակնված աշխարներու մեջ մեզի հույս և լույս տվիր, մեր բոլոր հուսահատություններու մեջ մեր ականջին պսպսացիր և խոսեցար և մեր մեջ նոր ուժագանություն տրիր։ Մեր բոլոր կասկածներու թիմացներ վստահություն տրիր։ Եվ ամեն բացասական երևույթներու թիմաց Սուրբ Հոգիով այցելեցիր և մեր մեջ թրագան մտածելակերպ Հիսուս Քրիստոսով կյանքը տեսնելու շնորհք տրիր։ Այսօր հոսենք դեր, մեզի հետ բերած ենք մեր սրդերուն, մտքերուն ծարավը, մեր իմացականության ծարավը, և ճշմարտությունը փնտրելու պապակը, քո խոսքդ կփանանք, կխոնարինք անոր հեղինակության առջև, և նույնադեն կխոնարինք, որպեսզի մեզ լեցնես առատապես, և մեզ ոգևորես, քո դեբնտես, և ղրգես այս աշխարհ, որպեսզի աղ և լույս ըլլանք։ Կաղոթենք, ով դեր մեր վայլած բոլոր փարիկներուն և դժվարություններու թիմաց։ Այսօր գուզենք, ով դեր որպես եկեղեցի ուրախը լալ մեր Վարդուհի Քրոջ Քեշիշյանի հետ, որ իր ձորը ունեցավ, և շնորհակալ ենք, ով դեր Անիտա Արիային համար, և գաղութենք, որ անոր բոլոր հարազատներով հասակ տաս, մեծնես և թակավորությանդ համար գործած ես։ Այսօր գուզենք, ով դեր ուրախը լալ բոլոր անոնց համար, որոնք դեր մեզի հետ են երկար ժամանակները ի վեր, Ալլահ հիվանդության, ճամփորդության և դարբեր պատճառներու, բայց այսօր մեզի հետ են։ Շնորհակալ ենք, ով դեր Ժրար եղբոր Ադրինե Քրոջ համար, որ մեզի հետ են, բայես և պաշտպանես սիրենք։ Շնորհակալ ենք, ով դեր Արթուր եղբոր Մարի Քրոջ համար, բոլորն ալ, ով դեր Փերիր դարձյալ մեզ միացուցիր, և բոլոր, ով դեր աստեղ գտնվող զավակներդ և հարազատներդ։ Ալլահ, ով դեր անոնց հետ, որոնք դագավին հերու են դարբեր պատճառներով, և զիրենք աբահովությանդ մեջ պահես։ Ալլահ, ով դեր մեր փոքրիկները, որոնք պիտի մասնակցին մանուկներու համակումար քեմփ արևի մեջ, անոնց հետ Ալլահ, և քու արյունովդ պահես և պասպանես և ծածկես։ Ով դեր նույնադեն գաղութենք մեր բոլոր հարազատներուն, որոնք հիվանդությունները կդարաբին, այսօր ուժը չունեցան հոսը լալու, բայց կհետևին իրենց դուներեն, իրենց շրջանակներեն։ Անոնց ալ, ով դեր ձերքեն բռնես և առողջ պահես, ով դեր հույսով լեցնես բոլոր մեզ, որ գնայինք այս չար աշխարհին բոլոր տվյալներում, բայց ավելի անթին մեզի տեսլական մտուր, տեսիրք մտուր, ով դեր, և այդ հավատքը և ճշմարտությունը, որ օրմը այս բոլոր բադուհասներեն և չարություններեն անթին մենք հավիտենական քո ապավությանդ մեջ միտել լանք քեզի հետ, մեզ պատրաստես այդ օրվան համար, այս օրվան այս վարգյանենը սկսյալ, ինչպես որ անցյալին գնեինք։
Եվ այսօրվա այս նվերները կբերենք եւ քու սեղանիդ վրա կտնենք, որպեսզի զանիգա գործած ես անդվանդ պարքին համար, հիմա եւ միշտ հավիտյանս, ամեն։ Ընդհանրապես տրամահավաքի ժամանակ ես կսիրեմ նվակ մտի գնել, բայց ինձ մեղ ընտրվեցա, որ այս երկը երկենք միան քեզի նայեմ ովդեր և հովիվ նորեմ իգան չեմ կան լավ գսկամ իր քովը, ավելի աբահով գսկամ իր այդ եպոր գերկենք։ Նախքան մեր բացկամուին անցնելը գուզեմ այսօր բարեկալուստ մաղթել մեր մեջ գտնվող եղբորմը Գևոր Այվազյան, որ գուկա վանածորեն, 5 ամիսներ առաջ ան մեզի հետ էր և բաժնեց իր առաքելության մասին, ուրախ ենք, որ այսօր դարձյալ մեզի հետ է, ան մեր առաքելության քարոզիչն է, այսպես կոչենք, երդասարտած խումբիմը, որ եղբայրության եկեղեցին գհոգա, գհովանավորե, և ինք և իր գողագիցը սիրահոժար գծարային այդտեղ, և առավել ունի գարկմը այլ առաքելություններ, որոնց մասին մեզ հետ կուզե բաժնել հաջորդ քանի վարգյաններում, հրամ մեկ է, որ եղբայր, ուրախ ենք, որ հոսեք։ Ողջույն սիրելի եկեղեցի, ինձ համար մեծ պատիվ անորից լինել ձեր մեջ,
Ես երգը չգիտեմ վերջի անգամ ուղակի կիսվեմ, վերջի անգամ այս երգը լսել էի, երբ որ նոր ապաշխարել էի շատ տարիներ առաջ ու շատ ինձ համար հուզիչ էր, չէի սպասում, որ հենց հիմա պետք է գա։ Աստված օրհնի ձեզ, սիրելի եկեղեցի ջան, ես ինչպես մեր հովիվը ասեց, 5 ամիս առաջ էի այստեղ ու այսօր եկել եմ նորից մի մեծ փունջ վկայություններով Աստծո գործի մասին, թե ինչ է անում Աստված մեր հայրենիքում, Հայաստանում։ Ուզում եմ հակիրճ պատմել նախաբանի, ինչպես սկսվեց այս գաղափարը, որի մասին քիչ աչ կներկայացնեմ։ 2 տարի առաջ պատերազմի ժամանակ տեսանք ինչ է կատարվում Հայաստանում, տեսանք ինչքան դժվար ժամանակներ ա ու մեզ համար որպես Աստծո ծառաներ առաջնային էր, թե ոնց շարունակենք մարդկանց ավետարանը հասցնել, որովհետև շատ-շատերի սրտերը փշրված էին ու շատերը ընդհանրապես չէին ուզում ոչ մի այլ ծառայության մեջ ներգրաված լինեն, որովհետև, այսպես ասած, էլ դրա հավեսը ու ժամանակը չկար, ու շատ էինք աղոթում մեր թիմով, ասում ենք Տեր Աստված, ոնց հասնենք երիտասարդներին, ինչ միտք կտաս, եւ գաղափար այն էր Աստու հոգուս տրված, վստահ եմ, որ Աստու հոգուց այն ժամանակ, այն ժամանակ մի քիչ վարանում էինք, ասում ենք արդյոք սա Աստծո կամքն ա, բայց Աստված միտք տվեց, որ օգտագործենք սպորտը որպես սպորտի աշխարհը, օգտագործենք սպորտը, օգտագործենք որպես մի հզոր գործիք Աստծո ավետարանը երիտասարդներին հասցնելու, եւ երբ որ ընկերներով սկսեցինք մի փոքր դահլիճից, ասեցինք Տեր Աստված, եթե 30 հոգի մեզ 10, ուրեմն քո կամքն է, եւ առաջին ամիսը 60 հոգուց ավել մարդ եկավ։ Շատ կարճ ժամանակ անց, ընդամենը մի քանի ամսվա ընթացքում, 1 տարվա ընթացքում 100-ից ավել աշակերտներ ունեցանք, եւ անցյալ անգամ, երբ որ եկա ձեզ մոտ, պատմեցի սրա մասին, այդ ժամանակ վիդեոյի մեջ եղած այս դահլիճում էինք մարզումները անում, բայց ասեցինք Տեր Աստված, քո գիրքը այնքան շատ տեղ ունես, դու այնքան մարդկանց ես կանչել, որ այս դահլիճում այլևս տեղ չունենք, եւ 100-ից ավել աշակերտներ գալիս էին, ընդամենը 60 քառակուսի մետր տարածքում էին մարզում եւ տեղ չկար, ասեցինք Տեր, խնդրում եմ, հոգա քո ծառաների կարիքը, մենք մեծ դահլիճի կարիք ունենք, բայց ոչ գումար ունենք, ոչ հնարավորություն ունենք, եւ Աստված երկար պատմություն ա, բայց մեծ հրաշքներով հոգաց, եւ այսօր ունենք 500 քառակուսի մետր տարածք դահլիճ, ունենք այսօր 200-ից ավել աշակերտներ եւ օր-օրի ավելանում են։ Այս ընթացքը, որ ես այստեղ եմ, զանգում են, ասում են, այսօր էլ ամեն օր մոտ 5-ից 10 հոգի մարդ ավելանում է, եւ այս բոլորը գալիս են, բոլոր մարզիչները, 10-12 մարզիչ ունենք, եւ բոլորը հոգեվոր են, բոլորը Աստու խոսքը քարոզում են այս երիտասարդ տղաներին, աղջիկներին, եւ Աստվածաշունչներ են բաժանվում իրենց եւ հրավիրվում են եկեղեցի, գալիս են եկեղեցի, ասեմ, որ մեր եկեղեցին նոր սկսնակ եկեղեցի է, եւ եղբայրության եկեղեցու հովանավորության տակ 100% եկեղեցու երիտասարդներ են, ամենամեծ անձը մեր եկեղեցում ես եմ, եւ այս երիտասարդները գալիս են եկեղեցի, եւ Աստված մեծ հրաշք է անում, այնտեղ, այսպես ասած, մի հատ մեծ արթնություն է սկսվում, ես խնդրում եմ ձեզ, քաջալերում եմ ձեզ որպես մեր ընտանիքի անդամներ, խնդրում եմ շարունակեք աղոթել, իմացեք, որ ձեր աղոթքները պատասխանվում են, ու մենք իրոք ունենք աղոթքների կարիք, իրոք ունենք հոգևոր աջակցության կարիք, որովհետև մարտահրավերները, ինչպես գիտեք, շատ մեծ են, եւ մեր պատերազմը մարմնի եւ այրան դեմ չի, այլ ավելի զորավոր պատերազմ է հոգևոր իշխանությունների դեմ, այնպես որ մենք բոլորս մի մեծ հզոր թիմ ենք, մի մեծ հզոր բանակ ենք, ու սա Հիսուսի բանակն է, այնպես որ խնդրում եմ, եղեք մեր կողքին ձեր աղոթքներով ու քաջալերվեք, իմացեք, որ Աստված լսում է եւ մեծ արթնություն է կատարվում, եւ վստահ եմ, որ հաջորդ անգամ, չգիտեմ երբ կգամ, բայց երբ որ կգամ, կիմանաք, որ այս ամենը ավելի ու ավելի է զորացել, որովհետեւ Աստված ինչ որ սկսում է, ավարտին է հասցնում։ Հիմա մի փոքր վիդեո ենք պատրաստել, որ ավելի լավ պատկերացնենք, թե ինչ է Իրանից ներկայացնում մեր ծառայությունը։ Շնորհակալ եմ։ After the war in Armenia, we saw big need to bring hope in hearts new generation. And me and my friends, we started
little martial arts club, and after 1 year we have more than 100 athletes. They come to us and we see how God working in their life. Fight Life is about the future of Armenia. Armenia's young people need hope. They find hope in sports. When athletes come in our gym, they feel our love and care. We have a God-sized vision to see Armenia transformed by Jesus Christ through the influence of coaches and athletes. Fight Life is the platform for this. And sports speaks to their heart, and it's about finding faith. It's about finding those values through knowing Christ. We desire to open 10 martial arts clubs in 10 big cities of Armenia, with the reach more than thousands of coaches and athletes, to bring them hope, to bring them life. Jesus is life. We receive life, we give life. It's all about Fight Life. Աստված օրհնի, շնորհակալ եմ։ Վստահ եմ, որ շատերդ շատ-շատ երկար տարիներ աղոթել եք, երազել եք, որ ձեր ձեռքերը, ձեր ոտքերը հասնեն Հայաստան և այնտեղ կարողանաք ծառայել։ Եթե չի ստացվել, ասեմ, որ մենք Հայաստանում ձեր ձեռքերն ու ձեր ոտքերն ենք։ Եթե ուզում եք դուք էլ միանաք այս տեսիլքին, մենք ձեր օգնության կարիք ունենք, ձեր աջակցության կարիք ունենք, այնտեղ ֆլայերներ ենք տեղադրել, որ մեր ծառայության մասին է խոսում։ Մենք սպորտային մասով համագործակցում ենք Fellowship Christian Athletes, այդպիսի կազմակերպություն կա, և այժմ արդեն մենք Հայաստանում ունենք այդ կազմակերպության մասնաճյուղը։ Ամբողջ աշխարհում կան հոգևոր քրիստոնյա սպորտսմեններ, ովքեր պատրաստ են գալ Հայաստան ծառայել և կիսվել իրենց վկայություններով։ Մի խոսքով, այս ամենը մի հրաշալի տեսիլք է, թե ինչպես կարող է ինչպես կարելի է սպորտը օգտագործել, որպեսզի երիտասարդներին բերենք եկեղեցի և իրենց կյանքը սկսեն ապրել Հիսուսի հետ։ Այնպես որ իմացեք, Աստված օրհնի ձեզ, իմացեք, որ Հայաստանում դուք մի մեծ թիմ ունեք, ու մենք էլ գիտենք, որ այստեղ էլ մեր թիմի երկրորդ մասն է։ Շնորհակալություն, Աստված օրհնի ձեզ։ Մարզավես ասեմ, որ ես Լենան և Նարոդիև, որ Հայաստան գայցել ենք 15 օր առաջ, 20 օր առաջ, առիթ ունեցանք վանացոր 3-4 որագավոր ժամեր անցնել այս խումբին հետը, Քևոր Կեղփոր, իր գոհագիցին, իրենց բոլոր գործագիստերուն հետը, իր աբեսդերը, իր գործը կգադարե, անոր համար աղոթքով նկատի առնենք այսօրվա մեր ստացած բոլոր այս գոչը Աստծո և Աբեդրանին տարածման պարքին համար։ Ավետարաններում մեծրելներ գհանդիմինք և գտեսնենք, որ դեր Իսուսի ուսուցման մեծ մեկ մասը ազո թակավորության մասին է, անոր կարոսչությունը, ուսուցումը, լա առագներով, լա ուղագի ուսուցումով։ Եվ այդ պոլոր պացադրության թիմած գային ունգնցիրներ, որոնք դարբեր հասկացողություն ունեին թակավորության պարին, բայց դեր Իսուս անոնց առջև բարձեց նման ուրիշ հասկացողություն, որու սկսմունքները լրիվ ասպես հագարակ են աս աշխարհի սկսմունքներուն, աշխարհի բոլոր չափանիշներուն հագարակ, և ճիշտ փարը կլխի վայր փարը կործածել է։ Ուրեմն սրդիս վրա դերը ծրա, որ քարոզաշարքն ու սկսենք ազո թակավորության կլխի վայր սկսմունքներու մասին, այսինքն անգլերենով upside down, ինչ որ աս աշխարհի վրա կա և ինչ որ Քրիստոսի բացադրության մեջ է։ Եվ այսօր անոր հատվածները մեկը, որ այս սկսմունքի մասին կխոսեցնեմ, Մատթեոս 20-րդ գլուխեն գուքա, մեր քարոզի ընթացքին պիտի անդրադառնանք անոր և դերոջմեն բատկամ խնդրենք։ Անցյալին, երբ որ ազո հետևելու կանչված ժողովուրդը քերութենեն դուրս եկավ, Եգիպտոսի քերութենեն, երկար տարիներ անաբադի մեջ թափարեցան և ստացան հոգևոր ինքնություն, spiritual identity,
բայց երբ որ խոստացյալ երկերը հասան եւ սկսան իրեն չորս կողմը նայել, ուզեցին ուրիշ տեսակ ինքնություն մգերդել, քաղաքական ինքնություն, political identity, որ հիմա գուզեն թակավոր ունենալ։ Եվ առաջին թակավորած 8-9-10-րդ գրուխները բոլորը այսօր մասին գխոսի։ Աստվածը սկիզբը թեմեր, որ թակավոր գուզեք ունենալ մյուս բոլոր ժողովուրդներու մեսը, քանի որ դուք հոգևոր ինքնություն մնեք, չէ՞ մենք թակավոր գուզենք ունենալ։ Վերջավորության դերը գարդոնե նպատակի համար, բայց Սամվելին գսե զգուշացու ժողովուրդը, որ երբ որ թակավոր ունենան, ինչ պիտի ըլլա։ Օրինակները մեկը գսե, որ ծեր դղակը պիտի առնե եւ զանոնք իրեն համար գարքերու եւ ցիերու վրա պիտի տնե եւ գարքերուն արջևեն պիտի վազեն։ Ձեր աղջիկները պիտի առնե որպեսի յուրաքորց խոհար, հաց եւ փողը լան, ձեր ընդիր արդերը, այկիները, ցիթեներ արներով իր ձարաներուն պիտի դա։ Այսինքն թակավորություն գուզեք, բայց it comes with a price։ Իր քինոնի ասված արդոնեց, որպեսի այս ժողովուրդը փամ մսորվի։ Քանի որ ինչու՞ գսեմ այս օրինակը, դեր Հիսուսը որ ազո թակավորության մասին խոսեցավ, լսողներու մեջ այսպես գարոդախտը, նոստալժիա մգար։ Օ՜, թակավորություն, մեր անցյալի թակավորությունը։ Եվ անոր համար գսեմ, որ այդ թակավորությունը, որ հիմնվեցավ եւ թակավորություն ուզեցին, շատ բարակդումներու ենթարկվեցավ։ Հոն եղան մրցակցություններ, սպանություններ, երկուքի բաժանումներ, ասին հյուսիսի եւ հարավայի։ Շրջաբադի այդ քաղաքական ուժերու այդ տաշին կնքեցին, մեկը եգիպտացներուն հետ, մյուսը արամայացիներուն հետ, միջև որ թակավորության երկու բաժիններն ալ իրենց գարքին քերության դարվեցան, մեկը Ասորեստան, մյուսը Փապելոն, այս բոլորը ժողովուրդը գլսեր եւ իր մեջ գարտնար Հիսուսի օրերուն, եւ որ դեր Հիսուս կուքա եւ Աստծո թակավորությունը կքարոզե։ Ուրեմն սա է, դերը թակավորությունը կքարոզե երկնքի եւ Աստծո թակավորությունը։ Ժողովուրդը այդ հին օրերը գիհիշե, բայց հիմա դերոջը թակավորությունը լրիվ ուրիշ սկզբունքներու վրա հիմնված է։ Անոր համար մենք այս քարոզաշարքը գուզենք բարձել եւ ամեն անգամ սկզբունքը վերառնել։ Այսօրվա սկզբունքը առաջնորդ լալու համար, ազո թակավորության մեջ առաջնորդ ղեկավար լալու համար, մեծ լալու համար պետք է բզդիգը լալ եւ ծառա լալ։ Նայեցեք, աշխարհի թակավորության սկզբունքներու մեջ ծնած եւ մեծած մարդիկ լրիվ այսօր հագարակը գիտեն, այսօր հագարակը սորված են, որ այսին եթե տուն մեծ մի դլաս, առաջնորդ մի դլաս, բիդի զորավոր փազուգով իշխես, չարտես, փշրես եւ հպատակեցնես։ Դեր Հիսուս կուքա եւ ուրիշ բան մը գսորվեցնե։ Ինչպես ասի այս սկզբունքը մենք կգարտանք Մատթեոս 20-րդ գլուխի օրինակներն մեկում մեջը։ Ինչ կսե։ Այնա դեն կգարտանք Մատթեոս 20:20։ Այնա դեն Զեփեթիոսի որդիներուն մայրը, որդիներուն հետ եկավ անոր, երկրպագություն գներ եւ փամը գխնդրեր անգե։ Անալ սավանոր, ինչ կուզես, սավանոր։ Ասե, որ այս իմ երկու որդիներս մեկը աջ կողմդ, մյուսը ցախ կողմդ նստին քու թակավորությանդ մեջ։ Պատասխան տվավ Հիսուս եւ ասավ. Չեք գիտեր թե ինչ կխնդրեք։ Գրնակ խմել այն քավատը, որ ես պիտի խմեմ, կամ այն մգրդությունով մգրդվիլ, որով ես պիտի մգրդվիմ, ասին իրեն գրնանք։ Բամը երևակայությունս կկործածեմ։ Երևակայությունս։ Մարմը երկու զավակներուն արջևեն գերտա, եւ ուքա դեր Հիսուսիկով։ Դեր Հիսուս, ես ուշի ուշով մտի կնեի երկնքի թակավորության նյութը, հիանալի։ Վստահ որ թակավորության համար երկու հատ օգնական պետք ունես, մեկը աջ կողմդ, մեկը ցախ կողմդ։ Ահավասիկ երկու հատ փաշայի պես տղա, ուզազիտ պես հավատացյալ, ցգնորս, արթուն, գիտեն լավ հրահանգներ տալ եւ երես ճերմակցնել։ Դես որ մեկը աջ կողմդ կտնես եւ որ մեկը ցախ կողմդ։ Նորեն գսեմ, երևակայությունս կկործածեմ, բայց սկզբունքը նույնն է, հիմքը նույնն է։ Անշուշտ որ աս խնդրանքը լավ չստացվեց,
լսողներու մեջ եւ թերևս ամեր մեջ եւ որ գլսենք Մարգոս Ավետարանի մեջը 10-րդ գլուխի մեջը այս երկու առանցին երթան մայրը չգա եւ մեկնաբաններ գսեն թերևս երկու անգամ փորձեցին մեկ հատ առանցին քացին եւ երբ որ չստացվեց այս անգամ մաման ասա որ դուք չեք գիտեր խոսել լեզուսազ պերնիտ մեջ պիտի թառնա հիմա ես ցեզ կդանեմ ես կհամոզեմ Թրթաբաճարը ինչ է աս բոլորի մեջը The motives Թրթաբաճարը որ թերևս ամեն մոր մեզ գուզե իր զավակները լավ լան Թակավորության նյութ կա աստեղ եւ անդեղ թերևս երկու հատ միշտ սովորություն կա որ թակավորը օգնականներ ունեն աճ եւ ցախ կոմը Անոր խնդրանքի մեջը Թրթաբաճարի մեջ գտեստենք որ հասկացողություն մը կա որ թակավորությունը Հիսուսի քարոզած թակավորությունը այնպես հասկացած է որ գազմագերություն մնե մեջը այսպես ամեն տեսակ գազմագերչական օրենքները կքալե ինչպես որ աս աշխարհի գազմագերչական օրենքները ունի իր սկզբունքները բայց չեր դեսներ աստվածային չափանիշները անոր խնդրանքը ցույց կտար որ արդեն իր մտքի մեջ փախտադական մը կատարած էր եւ դեսած էր որ իր երկու ադը իր երկու զավակները միսներ են ավելի լավ է գոհսկը հագոփոսի եւ հովանեսի մասին է օտարդ մեկը չէ ան մտքի մեջ փախտադական մը դրած էր որ ասի երկուքը գինես բուկա ֆրեկերզի մեջ թրվելի կանցեր են բավականին համտկնություն մներ օդասիտի որ գսենք աս փարը համտկնություն կբահանջեր որ աս խնդրանքը ներ սա իր թրթաբաճարը մոտիվներու մասին խնդիրը ինչ է Աստեղ խնդիր մը կա։ Խնդրվածքի մեջ հիմնական խնդիրը ան է որ մեկ գոմեն Հակոբոս եւ Հովանես եւ իրենց հետ իրենց մայրը Քրիստոսի հետեւելու քինը բարձի եւ սովորականի for granted դիարած են կամ underestimated ած են, այսինքն իր արժեքեն ավելի նվազ դեսած են։ Մյուս գոմեն իրենց անձերը եւ ինչ կներգայացնեն care կնահատած են, այսինքն From one perspective, they underestimated the kingdom rules. Muskomen overestimate razen irenk irenz garoutyunere. Yerani anokayin yev khntrein te inch zarayutyun gernan knel ku takavorutyana tamar. Yev voch te inch tirk gernayk letsnel. Anons sharjariti mech midum mgar terevs vor first come first serve over aveli arachnetvi ծերվս այդ դերերը ինքը գսպացնե կամ ամոք որոնք համալսարան գցին են ծերվս այս փարերը լսած են early decision կամ ուղ կուզենք այս ընդունվիլը այս մեծ համալսարանին մեջը գնանք ասի միջև օգոստոս չսպասել հունիսին գնանք պատասխան ունենալ ծերվս այս փոլորը խնդիրներ էին նորեն գշեշտեմ հովանես եւ հակոբոս այստեղ գներգայացվին որբես Մեզի պես մարդ արարածներ։ Բայց հետակային պիտի լա, պիտի կա ժամանակ եւ զուր փոքին պիտի լեցնես իրենք եւ անոնք դարբեր անձնավորություններ միտնան։ Պիտի կա ժամանակը որ անոնք պիտի հասկանան Հիսուս Քրիստոսի խաչելության եւ հարության իմաստը եւ դարբեր ուժով պիտի ներգայացնեն։ Բայց ավետարանը շատ հարազատ է այս բոլորի մեջը։ Չներգայացնեն այսպես sugar coat կոչված ցեվով, որ ամեն ինչ քեղեցիկ փայլուն ներգայացնեն աշակերտներու մասին, ոչ։ Թեգուզ աշակերտները իրենք այդ ավետարանները քրողներ եղան, բայց ոչ մեկ ադեն անցյալի այդ փորձառությունները չսրբեցին, սուրբոքին իրենց ներշնչեց եւ քրեցին։ Ուրեմն պիտի քար ժամանակը, բայց այստեղ ավետարանիչը Մատթեոս կներգայացնի այդ հարազատությամբ, որ այս երկուքը եւ իրենց մայրը իրենց մի արժե ինչ խնդրանք կգոչի։ Եվ գուքա Դեր Հիսուսի բադասխանը։ Դեր Հիսուսի բադասխանը չեք գիտեր թե ինչ խնդրեց մե։ Գնանք խմել այն քավաթեն եւ կամ մգրդվիլ այդ մգրդությունով, որ մենք սպիտի մգրդվիմ, դարձյալ քաչությամբ մգբադասխանեն։ Այո, գրնանք։ Դերը գշարունակե եւ կանխադեսելով քալիկ օրերուն եւ թիմակրավելիկներուն մասին ինչ գսե, հաջորդ համարները գշանեն։ Անշուշտ պիտի խմեք եւ պիտի մգրդվիք։ Անոնք որ պիտի քար եւ պիտի խմեին Դեր Հիսուս Քրիստոսի դարաբանքի եւ հալածանքի եւ մերժումի քավաթեն իսկ ոմանք ալբիդի մգրդվեին Դեր Հիսուսի արյունական մահով բայց միշտ հավատարիմ մնալով քանի որ ինչպես սիմոդիկ աբակային սուրբ օքյով բիդի լեցվեին
Ասիկա ինչպես գիտենք, քանի որ Հագոպոս եղավ, այդ 12-ին առաջին նահատակվողը եւ Հովաննես եղավ 12-ին վերջին նահատակվողը։ Հերովտես Ագրիպաս 12-րդ գլուխ գործարակելոցի մեջը Հագոպոսը սպանել տվավ, իսկ Հովաննես ավետարանիչ Պատմոս կղզին վրա իր մահկանացուն կնքեց աքսորված։ Այո, պիտի խմեք եւ պիտի մգրդվիք այդ փոլորեն։ Քարոզիչ Warren Wiersbe հետաքրական դոմը ունի, որ գարտացի գսե, որ սկուշը լանք, արդունը լանք, թե աղոտկով ինչ կուզենք աստծմե։ Քանի որ եւ որ ասված դա մեր խնդրանքը, բադրաստ լանք այդ խնդրանքը առնելու։ Ասին, այո, գրնանք խմել, գրնանք մգրդվիլ։ Եվ ասված սավ, այո, արդեն պիտի ունենակ։ Բայց ով որ միջև վերջ հավատարիմ գնա, ադիկա պիտի հաղթե։ Դեր Իսուս այստեղ փախտադություն մգնե աշխարհիկ թակավորության սկզբունքին եւ իր թակավորության սկզբունքին վրա։ Պատասխան տվին Հիսուսի. Գրնանք Հիսուս սավանոնց, իմ քավատս պիտի խմեք եւ այն մգրդությունով, որ մգրդվելու եմ, պիտի մգրդվիք։ Իսկ Հիսուս իրենց գանչեց, գսե, «Գիտեք թե, ազգերուն իշխանները գդիրեն անոնց եւ մեծամեծները գիշխեն անոնց, բայց ձեր մեջ պետք չէ այս մեկը լա։ Հաբա ձեզմե, ով որ մեծը լալ գուզե, թող անիգա ձեր սպասավորը լա։ Ձեզմե, ով որ առաջինը լալ գուզե, թող անիգա ձեր ձարանը լա»։ Սա գբացադրե ամենահիմնական սկզբունքները մեկը աստծո թակավորության։ Աշակերտներուն մտքի մեջ ուրիշ տեսակ էր, Դեր Իսուս կմարամասնե։ Աստծո թակավորության մեջ ծառայության սիրտ ունենալու մասին է նյութը։ Ծառայության սիրտ։ Ինչ ցել է ծառայության սիրտ։ Պատրաստ լալ, ինչ վիճակի, ինչ մագարտակի որ ես, դալ այնիչ որ ասված մեջը թրած է, այնիչ որ Սուրբ Հոգին մեջը թրած է։ Ոչ թե որ իշխելու, ուժ փանեցնելու եւ ասելու որ ես ավելի բարձր եմ, ես ավելի ադագ եմ, ես ավելի կարող եմ, ես ավելի իրավունք ունիմ։ Ծառայության սիրտ ունենալը գամովին ծառաթարնալ եւ հասնել է։ Servanthood, heart of servanthood։ Գմդածես այսպես անցնող գեսթարերու գեսթարուն ծածկին գիտնականները մեկը գսե կամ հոգևոր գիտնականները մեկը գսե որ 1960-ական թվականներուն սերունդը գոչվեր տրանզիստորի սերունդ, transistor generation։ 1980-ական թվականներուն եւ քիչնալ 90-ականներուն այդ օրվա սերունդը գոչվեցավ microchip-ի սերունդ։ Կոմպյուտերները ադ հազարավոր տրանզիստորները մեկ դեղան դեղան եւ փոքր microchip-ի վերածվեցան։ 2000-ի թվականի սերունդը գիտեք ինչ գոչվի։ dot-com generation, dot-com-ի սերունդ եղավ։ Իսկ 2020-ի սերունդը գիտեք ինչ գոչվի։ selfie generation, selfie սերունդ։ Ինչու, քանի որ այս աշխարհի մեջ երբ որ գաբրին եւ գմեզնան ամեն ինչ selfie-ի գվերածի։ Հարցը այդ նկարներ առնելը չէ սրելներ, ադիկա շատ սիրով գնենք, բարձունակ գնենք, ուրախ կլինենք։ Հարցը միան անցը ինքզինք դեսնելու, միան ինքզինքը կովելու, միան ինքզինքը բարձացնելու։ Հարցը այն է, որ մարդ կուզե ինքը թարնալ այդ արփանյակը եւ ամեն բան իր չորս կողմը ծառնա, ամեն բան իրեն ծառայության համար սադարվի, ամեն ինչ իրեն համար լա։ Եվ գարցես Դեր Իսուսի բացադրություն Աստծո թակավորության մասին նույնքան հարազատ է 2000 դարերաց կամ այսօր։ Եթե կուզեք մեծ լալ, միդի փոքր լակ, եթե գուզեք առաջնորդը լալ, իշխել, առաջնորդել, թուք նախ ծարաբի դլակ, եւ այս է ծարայության հոգի եւ սիրտ ունենալը։ Ինչու գսենք այս մեկը։ Ոչ թե որ գասկածունիք, որ մեր դեղական եկեղեցի մեջը կամ մեր սրդերու մեջը այդ ծարայության հոգին գա կամ չգայ, նույն չէ, որքան որ ինքնակնությունը ընելու մենք մեր անձերում մասին։ Եվ Դեր Իսուսի այս խոսքերը շատ լուրջի առնելու մասին։ Ինչ է, որ ավետարանը մեկ համարի մեջ գրնա բացադրվին։ Եվ սա է։
Ինչպես որդի մարդոց չեգավը սպասավորություն ընդունելու, հաբա սպասավորություն ունելու եւ իր ցանկը շատերուն համար փրկանք տալու։ Սա ինքնակնության բանն է, որ մենք մեզ մտածենք, թե ուր ենք այս համարեն։ Դեր Հիսուս օրինակ առնել, որ սպասավորություն չուզեց ընդունել, այլ սպասավոր եղավ եւ իր բոլոր ցանկը արարքները, ռազները ադիգակը փածադրեն, որբեսի մենք անոր նմանինք եւ մենք այդ սպասավորությունը գադարենք եւ ինչպես ինքը իր ցանկը շատերուն համար փրկանք տվավ, մենք մեր մեջ են ամենալավը, ամենագարեւորը, ամենաբարձր ուժը, ամենագորիզայինը, դանք որբեսի մեր շրջապատը ցանկ ունենա։ Սելներ ծարայի սիրտ մեր մեջ հարաճացնել։ Նախ որպես շնորհակալություն, երախտագիտություն այդ բոլոր բաներուն համար, որ Աստված մեզի տված է, մեզի համար ծարա եղավ, եւ մենք ադոր որպես երախտագիտություն մենք այդ ծարայության մեջ ընլանք։ Երկրորդտեղ որպես հասունության նշան, աջած ըլլալու, հասուն ըլլալու նշան այդ ծարայությունն ունենք։ Հետաքրական օրինակ մը գարցայի, կարոզիչ մը գսե, որ ցեզմե ովքեր 6 կամ 7 տարեկանին հիացմունքով եւ այսպես ամենախորունգ ծարավով սուրճ կսիրեին։ 6 կամ 7 տարեկաններ։ Գամ եկա, որ 6 տարեկանը սկսած է, որ այսպես արաբոտ գելը գսե, որ ուր է այդ սուրճս։ Չի գա, չէ՞։ Քանի որ այն ադեն շատ ավելի համեղ ըմբելիներ կար մեր ցանկի մեջ, սոդաները, գամ գաթը, գամ բաբակները եւ այլն։ Բայց եթե որ որոշ տարիք մը ասար, սկսար սիրել։ Հիմա ոչ թե որ սուրճը սիրելու չի սիրելու մասին է, բայց քաղապարը որ, եւ որ առաջ չէր սիրել եւ հիմա գսիրես, ասել է որ թուն որոշ տարիքի մեջ հարաճացար եւ ադիգա սորվեցար սիրել։ Նմանապես ծարայություն ունելը, ծարայի սիրտ ունենալը աջելու եւ սորվելու հետ կապված է։ Եվ անոնա բոս արակյալ գսե, երբ դղայի էր, դղայի պես կմտածեի, դղայի պես համարում ունեի եւ այլն։ Բայց երբ դղամարդ եղա, աջեցա, մեծա, այդ դղայության բաները մեկտի ցկեցի։ Նայեցեք, հոգևոր քաջաջության մեջը, հոգևոր ոչ հասունության մեջը, մենք դակավին այս աշխարհի թակավորության mindset-ը մտածելակերպ ունենք, որ ամեն բան 4 կողմից պետք է դառնա։ Ամեն ինչ մեզի համար պետք է լինի։ Ճիշտ այնպես, ինչպես որ մայրը սիրավոժար զավակին, երբ որ հոգադարություն գնե զավակը, ասել որ ամեն ինչ պետք է ինձի համար լինի։ Գուլա որբեսի գիրագուրը ստանա, գուլա որբեսի փափակը գադարվի։ Բայց երբ անցը գաջի եւ գմեցնա, այլևս այդ ինքզինքը գետրոն նկատելը չի դեսներ, ուրիշներուն համար գնե։ Անոր համար երբեմն գսենք, որ օ՜, մեր դղան, մեր աղջիկը ամուսնացուցինք եւ այն շատ լավ։ Ինչու՞։ Քանի որ անոր մեջ դեսանք այդ հասունությունը, որ հիմա գրնա ինքը հայրը լա, գրնա ինքը մայրը լա, գրնա ինքը ընտանիքին համար հասնի։ Բայց եթե դակավին ինքը դղայության բաներ ունի, որ ամեն ինչ իրեն համար մեկը պետք է ենե, իր մաման պետք է ենե, չէ՞ գսենք, ժամանակը չէ։ Քանի որ ընդհանրապես սխալը սկսմունքի վրա ընտանիք կազմած։ Ուրեմն այս բոլորը maturity, հասունության նշան է, որ երբ որ մեկը գմեծնա որպես քրիստոնյա, ծարայության սիրտ ունենալը ասել է, որ հիմա ինքը պատրաստ է դալու։ Եվ Տեր Հիսուս կսե, այս աշխարհի սկզբունքին հակառակ կերտա։ Եվ վերջապես սրելներ, այս ծարայության սիրտը ինքնաշխատություն չէ միայն, որ ես հիմա նստիմ, որոշեմ ինքս վրա աշխատեմ։ Բոլոր աշխարհ այդպես կնե, ադիգա Սուրբ Հոգին բարգևն է։ Եվ որ մենք Սուրբ Հոգին արչեր գուքանք եւ սրդանց մերսի դգպանակ եւ գսենք, որ ով Սուրբ Հոգի Աստված, Հորը Որդուին Հոգին, իմ մեջս այդ ծարայության սիրտը ստեղծե, այդ բարգևները թիր, այդ գիտակցությունը թիր, որ ես ինչպիսի բարգևներ ունիմ, որ իմ եկեղեցիս եւ իմ ընտանիքի շրջապատիս համար գրնամ կորզածել, Սուրբ Հոգին մեր մտքերը պիտի փանա եւ մեր մեջ միջածեցնի այդ ծարայության սիրտը։ Սելներ եկեղեցին դերոջը մարմինը առանց այս ծարայության սրտի զավակներուն դժվար որ հարաճերտա։ Դժվար որ հարաճերտա։ Ամեն մեկը սիր բաժինը պիտի փերեն։ Եվ դարվա ընթացքին 60 արիտներ կան։ Բադանիներու մեջը, մանուկներու մեջը, քույրերու ժողովի մեջը, սերդոցյան խումբերուն, բոլոր կորձունեությունների մեջը միշտ արիտ կա, ասե որ ով Սուրբ Հոգի Աստված հիմա իմ մեջ ասած ծարայի սիրտը արթնցուր որպես ես։ Բաժինըս փերեմ իմ եկեցիս։
Եվ Սուրբ Օքին գայցելեսրել ներ, հավադացեք գայցելե, բադրաստ լինենք։ Քիչ առաջ եղբայրս Վաչեն է, որ գքարոզեր այստեղ, ժամը 9-ի ժողովին, հանգած թուրսեն թրջումը մտավ։ Այստեղ թրավ, թրավ, երեք վարգյան ասպես, դժվարություն կար գետրոնանալու պատգամին վրա, Վաչեն գոմ են թեդովներում, բայց վերջավորության հետաքրականեր ունիք դրեն ետ կնաց, ինչպես մտավ ետելավ, բայց չեմ գիտեր, եթե անցիկ նշմարեցին, հետո ժամը 9-ի ժողովի հետ կխոսիմ, այս թրջունը գտրեր 5 դեղ նստավ, 5 անգամ, պիանոյին վրա նստավ, կնաց այդ համարին վրա նստավ, ձարին վրա նստավ, բադուհանին վրա նստավ, քանի ադեղավ, 4 ադ, 5-րդ նարգը մտածեմ, որ դեմը նստավ, որ շատ խաչին վրա, չի դա, նայցեք, բարճատ պես չէ, թունչի դեսադ է, այսպես մտայցի, որ այս թրջունը թերևս խանկարեց, կամ չի խանկարեց, բայց դերը սրդիս վրա թրա, որ Սուրբ Օքին գայցելեմ ես, այդ փոքր թրջունի միջոցով, եւ ամեն մեկ դեղի մասին փամ մասավ մեզի, պիանոյին վրա բաշտամունքի կարևորությունը, երաշտությամբ, համարին վրա, որ մենք Քրիստոսի եկեղեցին ենք, խաչին վրա իմ ուշադրությունս անգամ միևս տարավ վսա, որ եւ որ բաշտամունքի ու կանք Քրիստոսի խաչը բիդելա մեր կետրոնը, ձարին վրա նստավ, ինձի հիշեցուց Աթամ եւ Վայի ձարը, մեղքի ճշմարտությունը, որ առանց անոր քարոզչության, առանց անոր մեջենք թուրս քալու, քավությունը ստանալու չգա, ասեմ բաշտամունքը, եկեղեցին, խաչը եւ ձարը, հետաքրականորեն գնաց բադուհանին վրանալ մեկ հատ կեցավ, մեր այս եկեղեցի միակ բադուհանը, այդ բադուհանը, որ թուրս կնայ, որ այս ամենը մենք կստանանք, բայց մեկ հատ բադուհանին թուրս աբիտնայինք, աշխարհ մգա, թագավորություն մգա, սկսպունք մգա, իշխանություն մգա, ոչ թե որ քաղաքական իմաստով ասեմ, որ աշխարհի սկսպունք մգա, եւ մենք այստեղ թրսեւորված ազո թագավորության սկսպունքի վրա դուրս պիտի ելենք, բադուհանին դուրս աբիտնայինք, եւ այդ առաքելությունը բիտնենք, այս արդու այդ թրջունը ինձ եսավ, աշխարհի եւ աստծո թագավորության սկզբունքներու մեջ լրիվ հագարցություն մգա, քլխի վայր, upside down, եւ այսօր այդ սկզբունքը մեզ հետ տանին, եթե գուզենք մեծը լալ, միդի փոքր լանք, եթե գուզենք առաջնորդը լալ, ձարային սիրտ խնդրենք Սուրբ Օքիեն, այս իմաստով մեր շապատը շարունակենք լեցված եւ ձարայության օքիով, ամեն։ Բադուհանին վրայի թրջունը իմ երևակայությունը սկնաց Նոյան դաբանը, թրջունը ղրգեց, որպես նայո ցամակա, եւ ուր կնաց Արարատ լեռան վրա հարգավնավը նստավ, Լենա քույր, Սամ եղբայր, thank you ձեր ձարայության համար, նստած է օն, բայնակ, օն նստած է, եւ ասի Անուշիկ նարոդու ուր է, մամիկը չի գիտեր հավանապար ուր է, բայց վերջը իրենց մեջ իմացա, որ կամպ արև գծարայե։ Շատ լավ, գիտեք ուրիշ բան ասեմ, երբ որ հոս մենք կարաշնորտենք եւ ցերին արդահայտությունները կտեսնամ, հիմա մենք բահբանողական ենք քիչ, շատ մեր սկացումները չենք հայտներ ուրիշ քարջել մշակույթներու պես, բայց երբ որ կտեսնամ մեկը ցերկեր վեր ծած, մեկը աչքը կոծած, մեկը ցերկեր վեր գործնվում, իսկապես գործնվում երկար աշնորտած ադենս, չեմ ուսեր, որ ելեք բորակ կանչեցեք ցերկեն վեր վերջեք, բայց ցեր արահայտությունը երբեմն ասենք բզդելի կերպով գրնակ հայտնել, շատ լավ Լենա քույր, ամրերի Հայր ճամպարին սորվեց սուր, փորձության այս ժամանակ, այնպես անցնել ցուցուր, որ
Arnem genats besag. Ach togin arma venin, han jam dur vor ser karnem, yev ser potsu reshtagatsen, yes nor yerk yerken. Sir siro toletsene, yerk na inkar sagamin, char gir kerstat retsene, vor achtem amen mechin. Ach togin arma venin, han jam dur vor ser karnem, yev ser potsu reshtagatsen, yes nor yerk yerken. Zis charagut yav letsu, Antardi kankad nerestat retsur togo kisiro takchi ach togin arma venin an jamdur vor ser karnem yev ser potsu reshtagatsen yes nor yerk yerken ramanot sur Stagnen, bolor dix panak tönen, jeveren sir uydatsken, minche pez perrasesken. Ach tovin arma venin, han jam dur vor ser karnem, jev ser potsu reshtagatsen, yes nor yerk yerken. Եվ հիմա մերդելոց Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգին հավիտենական ներկայությունը երթան բոլորիս հետ։ Մեր մեծ ծառայության սիրտ արտընծնեն եւ Պարքին համար գործածեն։ Հիմա եւ միշտ հավիտյանս երթակ խաղաղությամբ մեր հայրերուն Աստվածը մեզի հետ է։ Ամեն։ Ամեն։